Yeni tasarda գնում է դիպլոմ համալսարանից, այնուհետև գնում է աշխատանք, այնուհետև ստանում է աշխատանքի առաջխաղացում, հետո պաշտոն։ Սցենարում նկարագրվում է, որ երիտասարդը այդ ամեն ինչը ստանում է խաղաթղթերի միջոցով, խաղաքարտերի։ Ես փորձել եմ սցենարում նկարագրել, որ կոռուպցիան դա խաղամոլություն է։ Հանրային ծառայող և պաշտոնյա դառնալու գործընթացին է վերաբերում Անի Սամսոնյանի պատրաստած հակակոռուպցիոն ֆիլմի սցենարը։ Երիտասարդը կոռումպացված պաշտոնյայի համար վերջինիս հաջող ավարտ չի նախատեսել։ Գալով վերջին քայլին և ստանալով իր, այսպես ասած, երազած պաշտոնը, որը նա ի դեպ նաև գնում է, գալիս է ինչ-որ մեկը, մեկ այլ երիտասարդ, ով ավելի շատ է վճարում այդ պաշտոնի համար և փոխարինում է այդ երիտասարդին։ Սցենարի միտքը հետևյալն է, երբ դու փորձում ես ինչ-որ հաջողության կամ ձեռքբերման հասնել փողով կամ արգու վաճառքի միջոցով, միշտ պետք է պատրաստ լինես, որ կամ մեկը, ով կարող է ավելին վճարել, քան դու։ Այս սցենարի գաղափար, ինչպես նաև հակակոռուպցիոն կրթություն, Անին ստացել է երիտասարդ առաջնորդների հակակոռուպցիոն դպրոցի շրջանակներում։ Դպրոցը մեկնարկեց 2015 թվականի սեպտեմբերի 30-ին Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան ֆինանսական օժանդակությամբ ԱՄՆ կառավարության ծրագրերի շրջանավարտների փոքր դրամաշնորների ծրագրի շրջանակներում։ Կոռուպցիայի դեմ պայքարի համար նաև առաջ անհրաժեշտ է քաղաքական կամք, իսկ մենք դպրոցում սովորեցինք, թե ինչու է անհրաժեշտ քաղաքական կամք, թե ինչ է նշանակում քաղաքական կամք, թե որոնք են այն սկզբունքները, որոնք դու քո առջև պետք է դնես կոռուպցիայի դեմ պայքարելու համար։ Երիտասարդներին ոչ միայն պետք է իրազեկել կոռուպցիոն երևույթների մասին, այլ նաև ներգրավել այդ պայքարում, ասում է արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը։ Բացի գիտելիքներից մենք նաև պետք է համապատասխան նրանց մոտ մոտիվացիա ստեղծենք, որպեսզի իրենք ցանկություն ունենան պայքարել այդ երևույթների, ցանկություն ունենան իրենց կյանքը դասավորեն և իրենց աշխատանքը դասավորեն այնպես, որ զերծ մնան կոռուպցիոն երևույթներից, հավատան, որ կարելի է ապրել Հայաստանում, գոյատևել, աշխատել, հաջողությունների հասնել առանց կոռուպցիոն երևույթների։ Նախարարի տեղակալի խոսքերով կոռուպցիայի դեմ պայքարը պետք է սկսենք ինքներս մեզնից։ Երիտասարդ առաջնորդների հակակոռուպցիոն դպրոցի մասնակիցներին, ինչպես նաև մյուս երիտասարդներին, նա տալիս են նույն հարցը, որի պատասխանից էլ կախված է կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունը։ Արդյոք դուք պատրաստ եք հրաժարվել կոռուպցիոն երևույթներից։ Եթե իրենք պատրաստ են իրենք հրաժարվել, ուրեմն իրենք կամք և ուշք ունենան այդ գործընթացին մասնակից լինել և ապահովել այդ գործընթացի արդյունավետությունը։